Վանաձորի 24-րդ դպրոցի հարևանությամբ ձգվող գազատարի մոտ ժամը 16:15-ի սահմաններում հրդեհ է բռնկվել։ Պայթյունի հետևանքով Վանաձորի բժշկական կենտրոն է տեղափոխվել 6 մարդ տարբեր աստիճանի այրվածքներով։ Բժշկական կենտրոնի ավագ վնասվածքաբան Էդուարդ Հակոբյանը նշում է, որ հիվանդների վիճակը ընդունման պահին գնահատվել է միջին ծանրության։ Ներկայումս տուժածներից 2-ը գտնվում են վերակենդանացման, մյուս 4-ը վնասվածքաբանական բաժանմունքներում։ Առաջինից 3-րդ աստիճանի այլվածքի աստիճանի նկատի ունեմ, այլվածքներով, դաստակների, դեմքերի, գլուխների։ Ներկատվությամբ կարելի համարել հարաբերական բավարար։ Հրդեհի առաջինը նկատել են 24-րդ դպրոցի տեխնիկական աշխատողները։ Դպրոցի 2-րդ հերթափոխի պահակի վկայությամբ հենց տեխնիկական աշխատողներն էլ զանգահարել են 911։ Դորմարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգը ստացվել է 16:20-ին, դեպքի վայրը մեկնել 1 մարտական հաշվարկ, հրդեհ մարվել է 16:32-ին։ Պայթյունը գրանցվել է աշխատանքի պահին, նշում են ականատեսները։ Դեպքի ականատեսը եղել նաև թաղամասի բնակիչներից մեկը, ով աշխատանքից վերադառնալիս տեսել է, թե ինչպես են օգնություն ցուցաբերում տուժած աշխատակիցներին։ Աշխատանքից եկա, ինձ ընկերներս ասեցին, որ պայթյունը եղել գազից, 3 հոգի էլ վառվել, այստեղ այս փոսի ջրում է, հանգցրել են, ջրի մեջ են, ջուրը լցրել են իրա վրա, հանգցրել են։ Վանաձորի բժշկական կենտրոնում տուժածներին ցուցաբերվում է համապատասխան բուժօգնություն, պատկան մարմիններն էլ նշում են, որ պայթյունի նոր վտանգ չկա։ Փաշամատինյան, Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։